Չեմ իմ հյուրերից մեկն էր, ասես տպագրությունից հետո, տպագրությունը ամենամեծ ինովացիաներից մեկն է եղել մարդկության պատմության ու դրանից հետո երևի ինֆորմացիայի առումով ավելի մեծ հեղափոխություն չի եղել։ Նույն ինտերնետն է ինձ թվում է, բայց մեկ այլի տպագրական խոսքի հիման վրա է ինքը։ Հա, ես համաձայն եմ դեր հյուրի հետ, չգիտեմ ով է ասել, բայց Փախչյանն էր։ Ճիշտ է ասել, ընդհանրապես նաև մարդու ընկալման առումով ինքը փոխեց։ Օրինակ շատ տեսաբաններ ասում են, որ ազգերը որպես այդպիսի այսօրվա ժամանակակից հասկացությամբ ազգերը սկսեցին ձևավորվել տպագրական մեքենայի հետևանքով, երբ որ տպում էին տեքստեր իրենց լեզվով եւ արդեն իրենց համարում էին մի հանրույթ, որը կարող է կաշտալ տեքստ նույն լեզվով։ Այսինքն եւ այդ առումով օրինակ հայերից վիճակը ընդհանրապես բացառիկ էր, այդ որ բան էր, գաղտնի կոդ ունեինք մենք ի վերջո հայերս, մենք ունեինք ոչ միայն առանցին լեզու, մենք այնպիսի տարերով էինք գրում, որ աշխարհում ոչ ոք մեզանց բացի չէր հասկանում։ Այո, գաղտնի կոդ էր եւ այսինքն աշխարհի ցանկացած մասում, եթե դու կարող ես գտնել մեկ ուրիշով, կարող ես քո գրածը կաշտել, դու ուղղակի ան իդենտիֆիկացնում ես որպես յուրային քոնը, քո եւ այդ հայկական առևտրական ցանցերը, որ ամբողջ Եվրոպայում տարածվեցին միջնադարում, այդ Եվրոպայում չէ, ամբողջ աշխարհում, Հնդկաստանի, չգիտեմ, Ինդոնեզիայից, Ֆիլիպիններից բերում էին, ապրանքներ էին հասցնում միջև, չգիտեմ, Ֆրանսիա, Իսպանիա, այդ ամեն ինչը հենց նաեւ այդ տպագրական մշակույթի հետ էր կապված։ Մեր առաջի տպագրական նյութերը ի վերջո եղել են ինչ-ինչ են եղել են առևտրական գրքեր։ Հա, որ միայն հայերեն են ըղել։ Այո, հայերեն մարդիկ տպում էին առևտրական գրքեր, տպում էին գնացուցակներ։ Առևտրական գիրք ինչ։ Գնացուցակներ, այս ապրանքը արժի, այս ընդադրենք, այս ապրանքը Ինդոնեզիայում արժի այսքան գումար։ Եվ դա շրջանառվում էր, եւ մարդիկ, ասենք, Իսպանիայում գիտեին, որ ասենք Սումատրայից կարող են այս գնով այս ապրանքը բերեն հասցնեն։ Որում հայը կարող է դա բերի։ Ինչ առավելություն է։ Հա, որում հայը կարող է դա բերի։ Եվ մի շատ հետաքրքիր պատմություն կա, որ այդ ցանցը այնքան էր ազգային ցանց էր ստեղծվել, որ մի հայտնի դեպք կա, որ ծովահենները հարձակվում են հայկական նավի վրա։ Գիտեք այդ պատմությունը, շատ հետաքրքիր պատմություն է։ Հարձակվում են հայկական նավի վրա եւ հայերը բողոքում են։ Այդ հայկական նավը Բրիտանիայում են գրանցված լինում, բրիտանական դատարանում բողոքում են, որովհետեւ ծովահենները բրիտանացի են լինում նաեւ։ Եթե ճիշտ եմ հիշում, բայց այդ չի ամենակարևորը, ամենակարևորն է նա, որ հայերի բողոքը հասնում է Բրիտանիա շատ կարճ ժամանակում, 3 ամսում։ Այսինքն ապացույցներ են ուզում եւ ապացույցները 3 ամսում հասնում են Բրիտանիա եւ դատարանը չի ընդունում։ Ասում են, որ սա կեղծ փաստաթղթեր են, որովհետեւ 3 ամսում անհնար է Հնդկաստանից փաստաթուղթ հասցնել բան Բրիտանիա։ 6 ամիս պետք էր, որպեսզի նավերը, պատկերացնու՞մ եք, ոնց էին լողալ, ամբողջ Աֆրիկան պետք է շրջանցեր եւ գար Բրիտանիա։ Հայերը ստիպված, որպեսզի իրենց նավի տերը դառնան, բացահայտում են գաղտնիկը, իսկ գաղտնիկը որն էր, որ հայերը նավերում բերում էին եւ այդ ապրանքը դատարկում էին Իրանում, Իրանով տեղափոխում էին լեռներով, Կովկասյան լեռներով դեպի Ռուսաստան, Ռուսաստանով բերում էին Սանկտ Պետերբուրգ, Սանկտ Պետերբուրգից բերում հասնում են Բրիտանիա։ Եվ այդ ամբողջ ճանապարհի ամբողջ ընթացքում հայեր էին, հայկական ֆիրմաներ էին, մոտ 30 հայկական ֆիրմաներ, մեկը մյուսին փոխանցելով դա բերում հասցնում էին։ Ֆանտաստիկ։ Ու 3 ամսում, այսինքն իրենք 3 ամիս շահում էին ցանկացած ապրանքի մեջ։ Բայց նաև ինչ չեն շահում, որովհետև կար տպագրությունը, նամակագրությունը, իրենք հայերեն են գնում, ցանկացած ազգ եթե նույնիսկ այդ նամակը, նաև այդ կոմերցիոն գաղտնիկի հարցը էին լուծվում։ Նամակը մեկի ձեռքը կընկներ, չեն կարող կաշտալ, որովհետև անհասկանալի տարերով գրված տեքստ էր։ Այդ առումով նաև գիտնականներ կան, որ ինձ համարում են, որ հայ, այսպես ազգային ազգ որպես, հա, ազգային ինքնություն, հայկական էթնոսից դեպի ազգություն, հենց վերածում, հենց այդ ժամանակ է տեղի ունեցել, առևտրական ցանցերի նաև ազդեցության տակ։ Բայց հիմա պատկերացնում եմ այդ ժամանակի համար այդ 3 ամիսը կամ այդ ներքին ինֆորմացիան ծառա փոխանցելի ինչ տիպիկ մրցակցային առավելություն ունեցե։ Հա, բացի դրանից նաև եղել է բիլինգվալությունը, հայերը բիլինգվալ են եղել։ Ի տարբերություն շատ այլ ազգերի, ընդ որում դա լավ կյանքից չի եղել, այսինքն ապրել են տարբեր կայսրությունների կազմում, խոսել են հայերեն եւ այդ կայսրության լեզուն։ Երբ որ բրիտանացիները Հնդկաստանն էին նվաճում, գալիս էին, ում պետք է վարձեին որպես, չգիտեմ, միջնորդ, թարգման, թարգմանիչ, չգիտեմ, հայերին, որովհետեւ եւ հայերը Հնդկաստանից գործ ունեին։ Հայերը Հնդկաստանում Իրանից էին հիմնականում գնացել, նոր ջուղայի հայտնի բանը կար, նոր ջուղայի հայկական համայնքը կար։
տարբեր ջուղայի, եթե Forbes-ի ցուցակ լիներ այն ժամանակվա համար, ամենայն հավանականությամբ ջուղայի հայերը կլնեին առաջի տասնյակներում, քսանյակներում, որովհետև աներևակայելի հարուստ էին իրոք, որ ինչու, որովհետև իրենց տրված էր պարսկական պետության մետաքսի մենաշնորը։ Այսինքն Պարսկաստանի միջով անցնող եւ արտադրվող մետաքսը կարող էր տաներ միայն հայը։ Իսկ ո՞նց ենք այդ մենաշնորը ստացել։ Ոկո զմեք ես երկու ռոպեում մի ամբողջ բանի պատմություն պատմեմ, բայց փորձեմ պոդքասթը կարա 5 ժամ է ծկի։ Փորձեմ մեր ուրեմն Հայաստանը 15-րդ դարում բաժանված է Օսմանյան կայսրության եւ Պարսկական պետության միջեւ։ Եվ այդ կռիվների ընթացքում, այդ բազմաթիվ կռիվների ընթացքում, կռիվներից մեկից հետո 1600-ականների սկզբին Պարսկական շահը Շահաբասը որոշում է, որ տեսնում է Նախիջևանում հարուստ հայկական համայնք, որը շատ հմուտ է առևտրի մեջ, որը զարգացնում է իր պետությունը, որը եվրոպական պետությունների հետ առևտուր է անում եւ այլն, եւ որոշում է, որ սա լավ, շատ լավ ժողովուրդ է իմ երկրի առևտուրը զարգացնելու համար, եւ տեղանում է ամբողջ հայկական բնակչությունը նոր ջուղայի եւ Արարատյան դաշտավարի եւ Նախիջևանի ամբողջությամբ տեղանում է դեպի Իրան։ Շատ ծանր երկի դեպքն է, 100 հազարավոր մարդիկ է տեղանել, այսպես Արաքս գետը անցնելուց 10 հազարավորներ ուղակի մահացել են, որովհետև այդ բավարար քանակությամբ բաներ չկային, տեղափոխման միջոցներ չկային եւ այլն։ Այս մարդկանց բերում է, տեղավորում է իր մայրաքաղաքի կողքը, Սպահանի շրջան մոտ կառուցում է նոր ջուղա թաղամասը, եւ այս մարդկանց տեղավորում է նոր ջուղայում, տալիս է գումար եւ ասում է, այստեղ կառուցեք ձեր քաղաքը, հայերը կառուցում են քաղաքը ամբողջությամբ հայկական։ Նո մոտավորապես գյուղերով բանվերծած մոտ 50,000 հայ է լինում այդ շրջակայքում, հայերին տալիս է ինքնավարություն, քաղաքապետեր ունենում, եկեղեցիներ են կառուցում, մինչև այսօր, եթե գնաք Սպահան, նոր այդ նոր ջուղա թաղամասը շատ էսպես գեղեցիկ մի այսպես տեղ է Իրանում, եւ հայերին շատ լավ հարաբերություններ միջ են լինում հայերին, հայերը իրենց հետ բերում են իրենց այդ առևտրական ցանցը, բերում են իրենց հմտությունները եւ գիտելիքները եւ փողը, եւ իրենց ողակի շնորում է մետաքսի արտունահարման մենաշնորը։ Մետաքսի մենաշնորը, եւ կամաց այդ բաները, այդ բիզնեսմենները, այսօր մեր լեզվով ասած, նոր ջուղայի տարածվում են ամբողջ արևելքում, սկզբում տեղափոխվում են դեպի Հնդկաստան, հնդկական քաղաքները, հիմնականում ծովափնյա քաղաքները, Սուրատ, Մադրաս քաղաքներն են տեղափոխվում, եւ այդտեղ զարգացնում են կամաց այդ առևտրական ցանցերը, որոնք բերում են, ակումուլացնում են այս տարածքում արտադրվող ապրանքը եւ բերում են Եվրոպա, տեղից տեղափոխվում են դեպի հարավարևելյան Ասիա, ամբողջ Ինդոնեզիա, Ֆիլիպիններ, եւ այնտեղից նավերով ուղարկում են ապրանքը Եվրոպա, որովհետեւ պատկերացնենք, թե ինչի մասին է խոսքը, այնքան թանկ է բանը, համեմունքները։ Ինչ են համեմունքները ձեռնտու, ինքը շատ թեթեվա, այսինքն դու մի պարկ համեմունք բերելով կարող ես, այնտեղ կա բան, որ մի պարկ համեմունքով դու Հոլանդիայում տուն կարող ես առնել, այսինքն դու մի պարկ, ընդամենը մի պարկ կարողանում ես Ինդոնեզիայում բերես, Իրանից շաֆրան մի պարկ, հա, նո կամ Ինդոնեզիայից ինչ որ մի ուրիշ բան բերում ես, հասցնում ես դեպի Եվրոպա, եւ Ամստերդամում տուն ես քեզ գնում դրա միջոցով, եւ դա նաեւ ինչի՞ էր ձեռնտու, որովհետեւ պետք է հասկանանք, որ անվտանգությունը այդքան է ապահովված չէ, ծովայիններ կային, բաներ կային, եւ հա, ռիսկային էր, չնայած նաև այն ժամանակ ապահովագրություններ սկսում առաջ անգամ զարգանալ, չէ, իտալական այսպես քաղաքները սկսում են ապահովագրել այդ նավերը, բայց դա ուրիշ պատմություն առի, եւ եթե նույնիսկ քո մին նավը չհաջողվի, հաջորդ նավով կարող ես փակել իր կորուսները, մի բաներ հաջողություններ, դրա համար այդ ամբողջ ճանապարհը հայերը շատ լավ օգտագործում էին, շատ լավ տարածում էին, առավելևս ասում եմ, շահույթը այն էր, որ մենք ունեինք ամբողջ աշխարհում տարածված ցանցը։